ինձ է։ Ո՞նց ու մարամ գերերա։ Ազգային հերոսի Փարաեղ զորահրամանատարի 65-ամյակին նվիրված հանդիսությունը մեկնարկում է զինվորական կարգով օրհներգով։ Մոնտե Մելքոնյանի տարեդարձը իր անունը կրող ռազմամարզական վարժանում տոնի վերածելու լավագույն առիթներից է։ Այսօրը հիշում են հայրենիքի նվիրյալին, նրա սխրանքներն ու պատգամները։ Իս Մոնտենից իր անունը, որ այդ վարժանում է սովորում, արդեն մեծ հպարտություն է արտնացնում քո մեջ։ Հետագայում արդեն թե որտեղ որ շարունակես ինստինկտյան հպարտությունը մեծանում, որ դու Մոնտեից ես, Մոնտեական ես։ Ազգային հերոսի կենսագրությամբ ու հայրենասիրությամբ են սաները դիմել այս բացառիկ կրթահամալիր, հանձնել քննություններն ու անցել դասերին։ Ամեն ինչն էլ հետաքրքիր է ստեղ, սկսած առավոտյան ֆիզոից, ֆիզպատրաստությունից, վերջացած անվանականչով ամեն ինչն էլ շատ հետաքրքիր է անցնում, որ ամեն ինչ արվում է ռեժիմով, արդեն ինքը դաստիարակում այլ էսենց ասած ապագա սպային։ Մանկուց հերազել է այստեղ ընդունվել եւ սիրել է ռազմական գործը։ Լավագույն միջոցը Մոնտե Մելքոնյանի անվան ռազմական վարժարաններ։ Այստեղ սովորելու եմ գերազանց, որ ապագայում դառնամ նախարարինը լավ մարդ իմ երկրի Հայաստանի Հանրապետության համար եւ երկրորդն է լավագույն սպա զինված ուժերի համար։ Մոնտեական լինելը պարզապես աշակերտի կարգավիճակ չէ։ Բոլոր սովորողներն են համոզվել ու գիտակցում։ Մոնտեի անվան վարժանում ուսանելն արդեն իսկ գաղափարախոսություն է, արդեն իսկ զինվորագրում է ծառայություն հայրենիքին։ Բոլորս էլ մեր մեջ պիտի մեր ուսերին վերցնենք հայրենիքի պաշտպանելու անձնվեր գործը, որովհետև եթե ես ասեմ, ես չանեմ այն մյուսը անի, ինքն էլ տենց կմտածի։ Ուսուցչական կազմը շատ ուշադիր է մեր հանդեպ ու պահանջում են իրենց տված ցանկացած դասերը, որ պետքա մենք պատրաստ լինենք դասերին։ Ու առավելություն կարամ նշեմ նաև, որ ռազմական թեկումով է շարունակելուց, եթե մենք գնանք բուհ ռազմական, մենք կարողանանք, արդեն գիտենք, ռազմական կյանքին ծանոթ ենք որոշ չափով, կարողանանք ավելի հեշտ հարմարվել։ Ռազմամարզական այս վարժարան դիմում ու ակտիվորեն սովորում են նաև աղջիկները։ Այս տարի դիմելու հաջողությամբ ընդունվել է Դիանան, խմբի գերազանցիկներից մեկը։ Ես Մոնտե Մելքոնյանի մասին իմացել, վարժարանի մասին իմացել եմ զինուժով, այդտեղից էլ որոշել եմ, որ պետք է գան վարժարան։ Աղջիկների համար ամենտեղ հարմար է, որովհետև թե ուսուցիչները, թե երեխաները, ընդհանուր տղաները աղջիկներին շատ լավ են վերաբերվում։ Զինվորական գործի նկատմամբ սերն ու ձգտումը մեծ էր այստեղ իրականություն դառնալու ճանապարհին է։ Արդեն գրեթե ընտրել է ուղությունը, օթային սահմանի անվտանգություն։ Մնում է մասնագիտացման հարցում կողմնորոշվի։ Շարունակելու եմ իմ գործը, կամ Ղամփերյանցի անվան, կամ ՀՈՊ-ը, կամ ԱԹՍ-ն, ինժեներական բաժինը։ Այս բոլոր կուրսանտներին ողջունում, շնորհավորում եւ բարի երթ եմ մաղթում զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Գեներալ Մայոր Ասլյանն ընդգծում է. Մոնտեն հայրենիքի ամենանվիրյալ զավակներից է եւ բոլորը պետք է ձգտեն ապրել ու պահել հայրենիքը հերոսի նման։ Այս բարժարանը Մոնտեի գործի շարունակականության փայլուն վկայությունն է։ Եթե կուզեք նրա խորհրդանիշը, բաժարանն ու ինսաները պետք է լինեն այդպիսին, առաջինն ամեն ինչում և ամենուր։ Մեր պետությունն ամեն ինչ անում է, որ ժամանակակից պահանջներին համապատասխան պայմաններ ապահովի բաժարանի սաների համար։ Մնում է, որ դուք սիրելի սաներ, հետևողականորեն և ճանաչելի կերպով զինվեք գիտելիքով, օփեք ձեր կամքը, ինչն անհրաժեշտ է լինելու մեր երկրի և ժողովրդի համար ամենավճռական պահերին։ Վարժանի տնօրինությունը սաներից գոհ է, թվարկում է այն ձեռքբերումները, որոնք ունեցել են այս տարիների ընթացքում, այն հաջողություններն ու հաղթանակները, որոնք գրանցել են իրենց սաները ուսումնառության տարիներին։ Առաջին անգամ մի հոգի վարժանից հաջողությամբ հանձնել առաջին փուլի քննությունները եւ մեկնելու է West Point Միացյալ Նահանգների վարժարան, սա արդեն բավականին մեծ ցուցանիշ է։ Միջազգային օլիմպիադաներին մասնակցում ենք, տեղական օլիմպիադաներին, հանրապետական, շրջանային, մարզային բավականին մեծ հաջողություններ են արձանագրել։ Կրթահամալիրը տեսական, գործնական, մարզական դասերի մի ամբողջ ծրագիր ունի։ Առաջնորդվում են մեկ կարևոր պայմանով՝ սովորել և սովորել բարձր առաջադիմությամբ։ Գիտելիքը կարևոր է, ֆիզպատրաստությունը նույնքան կարևոր։ Տեղի ունենալով մենք ենք կազմակերպում Մոնտե Մելքոնյանի անվան ըմբշամարտի հանրապետական մրցում, որին 20 հոգի մասնակցում են միայն վարժանից, հաջորդ շաբաթ Մոնտե Մելքոնյանի անվան բրոնզկամարտի մրցում, նորից հանրապետական, որին մասնակցում են մոտավորապես ևս 20 սան, հաջողությունները ակնհայտ են։
Շարահ հրապարակում սաները ցուցադրում են վերջին 3 ամիսներին ձերբերած փորձն ու կարողությունը։ Սա հիմնական վարժությունների ընդամենը մի մասն է։ Եվ առաջին հանդիսավոր երթը սաների համար պատմական իրադարձություն է, անցնել ղեկավար կազմի առջևով զինվորական կարգով և պատվի առնելով։ Մոնթեականների շարքերը համալրած սաները ևս մեկ կարևոր առաքելություն ունեն՝ հերոսի ծննդյան օրը նրա արձանի դիմաց հանդիսավոր խոստում տալու, բարեխիղճ ուսումնառության ու հայրենիքի անմնացորդ ծառայելու մասին։ Լինել ազնիվ, խիզախ և կարգապահ, դառնալ հայոց ազգային բանակի արժանի սպա, բարձր պահել Մոնթեի վե անունը, ջանք չենք խնայելու կատարելու խոստումը և արժանի լինելու մեր փառավոր հերոսների գործը շարունակելու, իբարս մեր ժողովրդի և Հայաստանի Հանրապետության, խոստանում ենք! Խոստանում ենք! Խոստանում ենք! Խոստանում ենք! Դավիթ Դավթյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ,